parano tutte le tasse su me e tu viene cos a garatti a me viene cos դուքի պետք է որ լողը միակ մարզաձևն է որ բոլոր մկանները աշխատում են գլխից մինչև ոտքեր կա լողի 3 տեսակ հիմա սկսում ենք հերթով լողա լավ հիմա ձերքերով մի քիչ մեջ կթեթում ենք սկսում ենք ռոլ լողալ 1 2 գլուխն էլ պտտվում է 3 4 1 Ես կարողանում եմ սուզվել։